Պետապես գնահատում ենք երեկել Ռոբերտներ եկել, չգիտեմ նկարվել ենք միասին կամ տեսել եք մարդին, ես ժամանակին էր, թե չմիացնում եղ այդ ժամանակ, թե հետո արագացոտնում եղ այդ ժամանակ, շատ մտերիմ հարաբերություն եմ ունեցել մեր սիրելի եզդիական համայնքի մեր երեխաների ու քույրերի հետ. Նույնիսկ ինձ Էջմիածնից տարել են մի տուն, հիմա չեմ կարող հիշել որ գյուղն է, կարծում Ակնալճի մոտ էր, տուն եմ օրհնել, թեպետ հավատքի տարբերությունն ենք, ես ապշած էի իրենց հավատքի ջերմության վրա, իմ երիտասարդ վարդապետ է Էջան, շատ, Իկին Ալվարդին սիմբոլ, միատ լավ նկար լիդոր, միատ ընդիր նկար, այսօրվա բադուք եք մեզ մորդը կեզ նվա, մեր մայրության սիմբոլ մեզ դու, մեր բոլորի մայրն ես, ծավը տանը. Այսօր են վիճակտա, որ Հայաստանը նայր մեր հայրենիքը, մենք ասկաց ոչ մի ժամանակ են իրադարձությունները, որոնք որ տեղի ունեն մեզտեղ, տեղի ունեն Հայաստանի շուրջ, մեր անոր անտարբեր չի կարող, ու այս աղմով մեր անոր նաև կարևոր են տեսնել, հասկանալ, նաև ցույց տալ, որ եզդիները նույնպես ապրում են այստեղ. Մենք ուրախ ենք շատ, ուրախ ենք, որ դուք անկեղծորեն ասես նույնիսկ Հոսակության նյութել չի, թեմա էլ չի, քննարկման հարցել չի, ենքան բնականա, ես ուսան աշակերտ եմ եղել, ես դի ընկերներ եմ ունեցել, միասին սովորել եմ, դպրոց են գնացին միասին, դասարան են գնացին, մեր դիմացիշ ենք ընկերություն են կարել, միասին ենք մեծացել, այս երկիրը կարող ավելիով եք դուք ապրում ու զգում, քան մենք մի գուցե, որովհետև հայրենիք եք դարձրել, պետության մեջ եք ապրում, դժբախտաբար Հայաստանից դուրս եղած տարածքներում մեր եզդիական համայնքների ցեղասպանությանն ենք ականատես լինում, կոտորածներին ենք ականատես, անարգմանն ենք ականատես, մեր ճակատագրի և կենսագրության նույնություն կա, և ես մի կտորը, որ մեր ձեռքերի մեջ է, միասին մի կտորը, մեր բոլորի ջանքով, քրտինքով և արյունով են ինչ-որ դուք դրել եք, սա անգնահատելի է ուղղակի, անգնահատելի։ Նոր քիչ առաջ սրտազան այդ եզդիական բարեկամության մատարնավիրվածության ամենակարևոր դրվակների մասին էինք։ Աբրահամը մասնագետն է։